22 երկրներից 20,000-ից ավելի մասնակիցներ էին Միացյալ Նահանգներում գրքի խոշորագույն ցուցահանդեսին, բայց միայն հայկական տաղավարներ Bookexpo-ին մասնակցությունը զարդարել երաժշտական կատարումով։ Հովեր երգչախմբի ելույթից հետո խոսեցին ամերիկահայ հեղինակները, որոնց գրքերը ներկայացված էին Expo-ին։ Ֆոտոլրագրող Սկոթ Թուֆանկչյան, որ պատրաստել է Սփյուռքի 22 համայնքներ ներկայացնող ֆոտոալբոմ, Բաքվի ջարդերի թեմայով հուշագրության հեղինակ Աննա Աստվածատրյան, բանաստեղծուհի Սոնա Վան, ամերիկահայ գրող Դանա Ուոլդրոթը, ոչ հայկական ազգանվան, ամերիկյան քաղաքացիության ու թուրք ասկյարներին կաշառելու շնորհիվ պատմական Հայաստան էր այցելում, երբ շատ տարածքներ դեռ փակ էին ու ռազմականացված։ Առաջին անգամ Բալու քաղաք գնացի 1984 թվականին։ Իմ պապերն այդտեղից են, քաղաքը Խարբերդի մոտակայքում է։ Հետո այցելեցի Կարս, Անի, այն ժամանակ Անին փակ էր, թուրքական բանակի հրանոթների աշտարակներ կային։ Իմ ամուսինը Մարիբորո ծուխախոտով կաշառեց թուրք զինվորներին ու մեզ թույլ տվեցին մանգալ Անիում, բայց ոչ լուսանկարել։ Մարիան Մեսրոբյան Մաքքարդիի գիրքը Նեմեսիս օպերացիայի մասին էր, անձնական հուշեր ունի, թե տանն ինչ էին խոսում Սողոմոն Թեհլերյանի ու մյուս հայ վրիժառուների մասին։ Նրա գրքի հետ ներկայացված էր նաև Էրիկ Պողոսյանի Նեմեսիս օպերացիան հատորյակը։ Երևանի ցեղասպանության թանգարանի փոխտնօրենը ներկայացրեց այն գրականությունը, որ հրատարակել են վերջին տարիներին։ Ներկայացրել ենք վերջի 5 տարիներին հրատարակված մեր գրքերը։ Հիմնականում դրանք վերապրողների հիշատակություններն, օրինակ Ավրորա Մարտիկանյանի գիրքը, որ նաև խորհրդանշական է, որովհետև հենց Նյու Յորքում է 19 թվականին եղել ֆիլմի պրեմիերան, որը նկարվել էր հենց այս հիշողության հիման վրա։ Ներկայացնում ենք ևս մի հիշողություն, դա Վարան Փափազյանի հուշերն են, Օսմանյան կայսրությունում սպորտի հիմնադիրներից մեկը եւ շատ հայտնի սպորտսմեն ժամանակին օլիմպիական խաղերին մասնակցած Օսմանյան կայսրության կողմից։ Հայաստանյան պատվիրակությունը գլխավորում է մշակույթի նախարարը։ Հասմիկ Պողոսյանը կարևորում է հատկապես ցեղասպանության տարելիցին նման միջոցառման նշանակությունը։ Վերջին տարիների հրատարակության մեջ զգալի տեղ են զբաղեցնում այն գրողների թարգմանությունները եւ այն գրողների ստեղծագործությունները, որոնք որ անդրադարձ են կատարել հայոց ցեղասպանությանը։ Եվ կարծում եմ, որ այս հարթակները լավագույնս հանդիսանում են այն միջոցը, որտեղ որ մենք կարող ենք ներկայացնել այդ գրողների իրենց ստեղծագործությամբ, առավել եւս, եթե նրանք ոչ Հայաստանում ծնված, ոչ հայկական միջավայրում ձևավորված, շատ հաճախ նույնիսկ ոչ հայ ազգի գրողներ են, բայց այնուհետև նրանք խոսում են ցեղասպանության մասին եւ ներկայացնել այն բոլոր գրքերը, որոնք վերաբերում են հայ ժողովրդին, մեր պատմությանը, մեր արվեստին, մեր մշակույթին, իհարկե չափազանց կարևոր է մեզ համար, որովհետեւ դա հնարավորություն է տալիս նամանավանդ այսօր եւս մեկ անգամ հաստատել, որ մենք կանք ամուր է կանգնած մեր ոտքերի վրա եւ ունենք ապագա։ Մահարու այրվող այգեստանները կամ Սասնա ծռեր էպոսը անգլերենով, Ավազե ամրոցի աղջիկները բեսթսելերը, դասագրքերը, ցեղասպանության մասին միջազգային մամուլի առաջին էջին տպած արձագանքները հայկական տաղավարի ոչ ամբողջական ցանկն են։ Երևանի Զանգակ հրատարակչական տնօրենը ասում է, Մոսկվա, Ֆրանկֆուրտ, Լոնդոն, Հռոմ աշխարհագրությամբ ամեն տարի մասնակցում էին գրքի ցուցահանդեսների, գումարվեց նաև Միացյալ Նահանգները, որտեղ Զանգակը եւ մյուս հրատարակիչները մտադիր են աշխատել նաև հետագայում։ Հայկարամ Նահապետյան, Առաջին ալիք, Նյու Յորք։